Էդ ո՞նց ա ալնում, որ տղամարդը թռնում ա, ասում են Սուպերմեն, բայց որ կնիկն ա թռնում, սռազու Բաբա Եգա։ Ժողովուրդ ջան, կարա ինչ-որ մեկը բացատրի, գիշերային կրեմը ո՞նց ա հասկանում, որ հիմա գիշեր ա։ Ախպեր, ո՞նց ա իմ ուղեղը հիշում, որ ես ինչ-որ մի բան մոռացել եմ։ Ախր ես դրա մասին մոռացել եմ, չէ՞։ Այ բայց ինչ եմ մոռացել, այ էդ մեկը չի կարում հիշի։ Մեռնեմ ձեր սրտին, մի հատ կարաք բացատրեք, ինչի ա երեխեքի պոլիկլինիկաներում սաղ տեղ դոկտոր Ալբալիտի նկարը կպցրած։ Ինչքան ես հիշում եմ, դոկտոր Ալբալիտը էդի անասնաբուժ էր։ Ախպերական ասեք, էլի, ինչի են աղջկեքը աշկերը քսելուց բերանը բացում։ Կարող ա ինչ-որ բան են ուզում մեզ ասեն։ Մեռնեմ ձեր սրտին, մեկդ կասի ինչի ա ատամի մեջ ներվը։ Կարող ա որ երկար սոված ա մնում, նստած ներվայնանում ա։ Մեռա մտածելով, տեխնիկապես ծիտը կայնում ա ծառին։ Արա բան չի ենք ասում ծիտը նստել ա ծառի վրա։ Կամ եթե կոֆեի մեջ կաֆեին ա, ախպեր, բա կակաոյի մեջ ի՞նչ ա։ Տենոս ինչի մասին են մտածում էն տղամարդիկ, ովքեր ունեն ավտո, տուն, փող, սաղ կրեդիտները փագած ա, ատամները լրիվ սարքած ա, իրանք էլ նիհար են։